Ես կարծում եմ ձեր հարցը ռետորական է, որովհետև նախաքննության ժամանակ ես ասել եմ, որ Բարսեղ Բեգլարյանին ճանաչում եմ 1971 թվականից և այդ թվականից սկսած մենք ընկերներ ենք։ Մինչ ձեր հարցին պատասխանելը, ես կարծում եմ, որ դատականության ընթացքում մեզ նյութերականչյուրը իր կարծիքն է հայտնել, այդ թույլ տվեք, որպեսզի ես էլ իմ կարծիքը հայտնեմ, իսկ Սերգե Կարապետյանի հետ մենք ունեցել ենք զուտ աշխատանքային հարաբերություն։ Նաև միանտարումն եմ ալանաբար ծանոթացել եք նաև գրական գործի փաստաթղթային տարբերակին, նաև կարող է չէ ծանոթացել փաստաթղթաների հետ է քննարկել, բայց այն ու ամենայնի հնարավոր է դատական քննության գործընթացում կամ գրական գործի նյութերի ուսումնասիրման ընթացքում կոնկրետ 2013 թվականի գարնան գյուղային տեսական ապանքների աշխատանքների համար մարջերի գնելով դիզելային վարելուկի ձերբերման նպատակով հետական աջակցության ծրագրի իրականացման, հաղթող տեխնացուի ընդունության կամ այլ մանրամասներ հիշել եք, թե ոչ։ Ես ինչ վերհիշել եմ նախաքննության ընթացքում, մանրամասը ներկայացրել եմ։ Պարոն Սարգսյան, դուք կարող եք մեզ հայտնել, արդյոք այդ ծրագրի հետ կապված կոնկրետ հանձնարարություն Սերգեյ Կարապետյանին տվել եք, հատկապես ընտրության մասնակից ՍՊ-ի վերաբերյալ։ Ոչ, ես Սերգեյ Կարապետյանին շատ հստակ ասել եմ, որ ծրագրի իրականացումը պետք է լինի ժամանակին և որակով։ Ուրիշ որևէ ցուցում ես նրան չեմ տվել։ Կարող եք վերհիշել, պարոն Սարգսյան, Սերգեյ Կարապետյանը ձեզ այդ ծրագրի շուրջ զեկուցելիս որևէ կերպ ձեզ հայտնել, որ նաև ֆլեշ ընկերությունն է ցանկություն հայտնել նշված ծրագրի մասնակցել։ Ոչ, նա ինձ ասել է հետևյալը, որքանով հիշում եմ, որ ում վստահել ծրագրի իրականացում։ Ես նա նույնն եմ ասել, ասել եմ, որ ծրագիրը պետք է իրականացվի ժամանակին և որակով։ Կամ նույնը։